Սա խորանի հատվածն է։ Այո, սա խորանի հատվածն է։ Արկն էլ երևի այստեղից։ Այո, այստեղից ուղիղ նշանառությամբ անկը խորանին է ընկել եւ գրեթե բան չի մնացել։ Այս հարթաքանդակները որ կան, 12 առաքյալներն են, կենտրոնում Քրիստոս, 12 առաքյալներ, սա բացառիկ նշանակության եւ կարեւորության հարթաքանդակներ է։ Տեր հայր, ներքին Կարմիր Աղբյուրցու կյանքում եկեղեցին ինչ նշանակություն ունի։ Առանց հավատքի հնարավոր չէ դժվարություն հաղթահարել։ Հատկապես այս ժամանակներում մենք տեսել ենք, թե ներքին Կարմիր Աղբյուրցին որքան ամուր է կանգնած իր հողին, ինչքան կառչած է հողին եւ որևէ վայրկյան չի թողել։ Հեշտության մեջ Աստված չկա։ Աստված ավելի շոշափելի, ներկայ է, զգալի է դժվարության մեջ։ Եվ հնարավոր չէ առանց զորավոր հավատքի, առանց Աստծո ներկայության դիմակայել, էլ չեմ ասում հաղթահարել։